Մարդը արդեն ունի վերաբերմունք բացասական ընդդիմադիր գործչի նկատմամբ, որևէ, հետևաբար մնացածի նկատմամբ էլ ունի։ Այդ մարդը ո՞նց կարա այդ օպեր գործողությունը իրականացնի, ընկեր։ Այդ մարդը հակառակը պիտի ամեն ինչ անի, որ եթե ինքը չանի, իր օպերներին տփել չտա, կրակել չտա, ինչ որ մեկն ուզում է կրակի, ասին՝ սուս է կապ է, թողեք, թող կրակեն։ Եթե դուք չեք թողող, արա, համայնքապետա կրակվել երեկ ու գրում է բանա, մահացել է, չի մահացել, արա, սպանվել է։ Այդ մահացել բառը հանեք ձեր բառապաշարից։ Սպանվել է ընդդիմադիր համայնքապետ երեկ Հայաստանի Հանրապետությունում։ Դա բացառապես իշխանության մեղավորությունն է, որտեղ նորմալ իշխանության առաջին խնդիրը նմանատիպ մարդկանց անվտանգությունը ապահովելն է առաջին, որ հանկարծ ուրիշ մի հատ կենցաղային թեմայով չգան վրեն մի բան անեն, վերջում էդի ասեն իշխանություններն են արել։ Տրամաբանություն կա։ Իսկ երբ որ այդ մարդու վրա վենդետա անելու հնարավորություն կա, որի հիմնական իմացությունը այդ օպեր խմբերինն է, ԱԱՑ-ինն է, որը որ պետք է իմանար դրա մասին, բանինն է, քրեական ոստիկանությանն է, որը որ պետք է իմանար դրա մասին։